ընտանիքը, որտեղ ես ծնվել, մեծացել, դաստիարակվել եմ, մի համեստ ապրելակերպով ապրող ընտանիք էր։ Հայրս Նորշենից էր, Ղարաբաղից, մայրս Շամշադինից, Հայաստան Շամշադինից։ Նրանք ծանոթացել են Կրասնոդարում։ Ղարաբաղից հայրս որպես մասնագետ ուղարկել են ծխախոտի գծով, որպես մասնագետ գնա Կրասնադարում սովորելու։ Մայրս էլ Հայաստանից է գնացել, այդտեղ իրար տեսել, էլի սիրել ու ամուսնացել են։ Ամուսնական կյանքից ծնվել երեք երեխա, դաստիարակել, պահել։ Սկզբում մենք ապրում ենք Ստեփանակերտում, հետո որպես մասնագետ, ծխախոտի մասնագետներ են, հայրս ու մայրս, հետո ինչ-որ բերումներով, բերումով, աշխատանքի բերումով, ընտանիք անպայմաններից ելնելով երևի, ընտանիքը Ստեփանակերտից տեղափոխում են Նորշեն, կազմում լավ ընտանիք, առողջ ընտանիք, օրինակելի ընտանիք, ծնվել եմ 1953 թվականին ԼՂՀ Մարտունու շրջանի Նորշեն գյուղում։ Մանկությունս անցել է Նորշենում։ Միջնակարգ դպրոցը ավարտելուց հետո ընդունվել եմ Բաքվի մանկավարժական ինստիտուտը։ Ավարտելուց հետո իմ համակուրսացի հետ ամուսնացել եւ գործուղվել եմ Շահումյանի շրջանի Մանաշիտ գյուղը, պատմական Մանաշիտ գյուղը, որ հիմա դարձա պատմական այն գյուղը։ 12 տարի աշխատել եմ, որից 7 տարին աշխատել եմ որպես փոխտնօրեն։ Հետո տեղափոխվել ենք Աբովյան, Հայաստան եմ տեղափոխվել, այդտեղ նույնպես ծավալելով իմ մանկավարժական գործունեությունը։ Կարելի ասել, որ հիմնականում իմ բեղմնավոր այդ աշխատանքում ակտիվ գործունեություն ծավալելով մանկավարժական ասպարեզում, այդ հայկական միջավայրում միշտ իմ համար, ես միշտ վախեցել եմ, ասել եմ, բարբարային միջավայրից անցնում ենք գրական միջավայր, բայց ես ոչ մի խոչընդոտի չհանդիպեցի, ես եւ ամուսինս Լովավերդյանը դպրոցում աշխատեցինք, 10-րդ դպրոցում էինք աշխատում։ Մանկավարժի իմ կոչումը եղավ իրոք, որ իմ միակ նկարագիրը կյանքի, իմ տարիների երազանքը, իմ մանկական օրերի երազանքը։ Միջևերջ աշխատեցի մանկավարժ, Աբովյանում աշխատեցինք եւ ես շատ արմատներով շատ էի կապված Ղարաբաղի հետ։ Ամեն տարի, ինչու՞ չէ, մոռացա ես ասեմ, որ այդ շարժում, Ղարաբաղյան շարժման ժամանակ նույնպես ես եւ իմ ամուսինը ակտիվ գործունեություն ենք ծավալել, որ եկա 2000 թվականին արձակուրդ հանգստանալու, որոշեցի, որ անպայման, չգիտեմ ինչի, տեղափոխվել Ղարաբաղ։ Հայրենի հողի կանչով, իրոք որ վերջապես ընտանիքով վերադարձա Ղարաբաղ, իմ հայրենի երկիր, իմ հողը, այն հողը, որտեղ ես այդ հողից, ջրից խմել եմ, մեծացել, երիտասարդությունս, մանկությունս հանց եմ կացրել։ Իրոք որ ամեն խոսալուց ես հուզվում եմ, այո, այդ տեղափոխվել հուզվում եմ, տեղափոխվել ենք Ղարաբաղ, ամուսինս աշխատում, երկուսով աշխատում էինք, մասնագետներ էինք, ինձ անմիջապես ամուսինս փոխտնօրեն աշխատեց, այնուհետև ես այդ ինքը մահացավ, առողջականը շատ վատ էր, ցավոք այդ դար դժբախտությունը ես տեսա Ղարաբաղում, մահացավ ամուսինս եւ միակ հույսը մնացի արդեն ընտանիքի հույսը, ամեն ինչը մնաց իմ։ Եվ կարծես դա ինձ ավելի ուշ տվեց։ Ուշ տվեց, այո։ Ես չէի հավատում, որ կարող է ձևի լիներ, որ ես ինչ-որ տեղ պահ լինի, տղամարդու կեցվածքով մնամ, պահ լինի, ինչ-որ բարձր խոսեմ, եւ այդ ամենը կյանքը, իրոք որ կյանքում ես այդ ամենը, բայց կարողացա հաղթահարել։ Ամուսինս որ կար, տնտեսություն մի հատ կով ունեինք, մի հատ եղջերավոր անասուն ունեինք, ասի ես պետք է ինձևի անեմ, որ այդ մեկը դառնա 10-ը։ Իրոք որ չգիտեմ որտեղից ոնց այդ ուժը մտավ իմ մեջ, իրոք որ ստեղծեցի, արարեցի իմ օջախի համար, իմ ընտանիքի համար, մատյանը դնում էի, գնում բահն էի վերցնում, բահը դնում էի, վազում անասունների հետևից, այգի էի դնում, տնկիներ եմ դնում,
տնկիներ եւ ասի ես պետք է ինձևանեմ ոչ միայն եւ օրինակ պիտի ես բոլորին ծառայեմ թող անամեստություն չլինի իրոք որ անամեստություն չհամարեք իրոք որ օրինակ ծառայեցի այո ես կարողացա կանգուն պահել իմ ընտանիքը որը հատուկ է հայ կնոջը կարողացա ամեն ինչ անել, տնտեսություն պահել, դպրոցում փոխտնօրենի աշխատում, պատասխանատու աշխատանք շատ դժվար էր իմ համար, բայց կարողացա այնպես անել, որ տան մեջ եւ կին լինեմ եւ տղամարդ լինեմ։ Աղջիկս այդ նույն տարին ընդունեց Սեփանակերտի մանկավարժական ինստիտուտը, սովորեց Իմ համար շատ դժվար էր, դժվարություններ տարել եմ, դժվարություններ, բայց կարողացել եմ։ Ես հիմա եմ ասում դժվարություններ, այն ժամանակ ես ոնց որ այդ դժվարությունը իմ համար անսովոր էր։ Ես այո, չէ, դժվարություն հիմա եմ ասում, բայց ես այն ժամանակ չէի հոգնում։ Ինչ դժվարություն, միայն անեմ, միայն աշխատեմ, արարեմ, օրինակ ծառայեմ բոլորի, իրոք որ եւ հպարտանում էի ես իմ տնտեսությունով, հպարտանում էի մի ծառը, որ արդեն ճյուղ էր տալիս, սիլ էր տալիս, տերևները, արդեն իմ համար դա ամեն ինչ էր։ Հիմա ես շատ դժվարությամբ եմ տանում այն փաստը, որ ես չպիտի նորից բացեմ, գնամ, մատյան վերցնեմ, մտնեմ դպրոց, բայց ոչինչ, մենք էստաֆետը հանձնում ենք մեր երիտասարդներին, մեր երիտասարդներին, Գյուրգե Մահարին, դեսպիսի խոսքն ասում է, ծերությունը դա մեծ վստահություն է, որ մարդ վերցնում է եւ ոչ բոլորն է կարողանում վաստակել այդ ծերությունը։ Իրոք ես վաստակել եմ այդ ծերությունը, իմ հանգիստ ծերությունը եւ երիտասարդ սերնդին պետք է մեր էստաֆետը հասնենք աշխատելու համար։ Կինը եւ հասարակական, ասպես ասած, հասարակության ապագան դա սերտաճված է մեկը մեկու հետ։ Այո, ես զգում եմ։ Ես զգում եմ, քանի որ հարգանք եմ վայելում երեխաների, ծնողների մոտ թե հարևանության եւ հարգանք եւ օրինակ ինչու՞ չէ շատ է եղել օրինակ ասենք մեկը խոսել ասել լուսի չէ տեսեք ինչ ոնց հատ տեսնում պամուս այո եւ ես հպարտացել եմ դրանով եւ որ կողքից նայել են ասել են չեն հավատում որ կարող միթե դու 10 գլուխ անասուն ես պահում այո ես ուշ քնել եմ ժամը 1-ից շուտ գեշերվա 1-ից շուտ ես չեմ քնել եւ առավոտը 6-ից ուշ չեմ արթնացել Եվ ես գոհ եմ, այո, աշխատել եմ, արարել եմ, չէ որ ամեն մի հայկին իր ընտանիքի հենարանն է, այո, եվ ես եղա իմ ընտանիքի, իմ օջախի հենարանը։ Այսօր կինը էլի մեծ դեր ունի, մեծ նշանակություն, այսօր կինը եւ զինվոր է, եւ ուսուցիչ է, եւ ղեկավար է, եւ անփոխարին էլի, ինչու՞ չէ անփոխարին լինի նաեւ ընտանիքում։ Кино Антони Куман похоронили, айо. Сирумем азнвер, азнив, бари, нвирпац, ашхатасир, оринагели, усичи мечтануме, серенди хишоуцян меч. Այո, ես սերնդի հիշողության մեջ եմ մնացել։ Այս զինվորներ ունենք մենք հիմա, որ ծառայում են։ Առաջին զանգը միշտ այդ պահը տենց բան չէին, որ ես զանգ չստանամ իրենցից, ինչպես եք ընկեր Վարդանյան, կամ իրեն գան անմիջապես ինձ գան տեսնելու։ Ես անգամ մեր գյուղից 3 իմ աշակերտներից ճանապարհեցինք բան ծառայության։ Այո, իմ բարեկամները մեր տանն էին Երևանից, քույրս իր աղջկա հետ եկել էր, թորների հետ եկան, եւ իրենց համար այնքան տպավորիչ էր, որ մեքենաներով, հատուկ մեքենաներով եկան, իմացա, որ առողջականս մի քիչ լավ չի, մեքենաներով եկան ու կանգնեցին մեր դռան դեմ ու հրաժեշտ տվեցին ինձ։ Եթե ասեմ, նորից կենթանանաս, ինչ մասնագիտություն կընտրես, ինչ ոնց կապրես, կապրեի իմ նման, ինչպես ապրել եմ եւ չեմ, ճիշտ է, կյանքում դժվարություններ տեսել եմ, բայց այդ դժվարությունները իմ համար միշտ եղել են հաղթահարելի։ Այո։ Կապրեի իմ նման։ Այո, ինչու՞ չէ։ Ես կապրեի իմ նման։ Այո, երջանիկ եմ, ունեմ մի աղջիկ, իմ հետ էլի մանկավարժականն է ավարտել, ունեմ թորնիկ իմ անունով, Կարինե։ Հպարտանում եմ, այո, հպարտանում եմ։ Հայ օջախ, այո։ Կապրեի իմ նման եւ կտրեի իմ մասնագիտությունս մանկավարժ։
մանկական իմ միակ երազանքն է, պիտի սիրես մասնագիտություն։ Ինչ մասնագիտություն ուզում է լինել։ Միայն սիրես, հոգով լինես դա, տարբեր։ Ինչքան ես դժվարությունների մեջ եմ եղել, որ մտել եմ դասարան եւ դուրը փակել, արդեն աշակերտներ ես ընդհակառակը ամենաաշխարհի մոռացել եմ ամեն ինչ։ Ես ավելի եմ ուրախացել, ամեն ինչ մոռացել, որ եկել եմ տուն նոր այդ դժվարությունը հիշել եմ տան մեջ։ Ես ոչ մի անգամ դպրոցում կամ դասարան մտնելուց դուրը որ փակել, մտել եմ դասարան, ես ամեն ինչ մոռացել եմ, տարվել եմ միայն երեխաներով։ Դրա համար միշտ ես ասում եմ, մեծացել եմ, ճիշտ է, արդեն թոշակի եմ անցել, բայց ես զարմանում ասում, միթե հենց հոգով ջահել եմ դեր։ Այո, հոգով ջահել, հոգով երիտասարդ։ Շատ դեպքում որ ես նույն կերպարթան, ոնց ես հենց, այո, ես միշտ հոգով երիտասարդ մնացել եմ ու կմնամ։ Մարդ պիտի թեթև ապրի, ամեն դժվարություն, կյանքի ամեն մի հարված, հարվածի մարդ պետք է դիմակայի, դիմանա, այո։ Եվ միշտ քեզ համեմատես ոչ թե քեզ բարձրների հետ դժվարության ժամանակ, որ ես մեկը հաջողությունների հասավ, ոչ, դա պիտի միշտ քեզ համեմատես, որ քեզանից ցածրներ կա։ Մարդ պետք է լինի անմիջական, այո, մարդկային պարզությունը, հոգու պարզությունը, դա մարդուն ավելի վեհ դարձնում, վեհացնում իր իրոք, մաքրություն, թե բարոյական մաքրություն, թե հոգու մաքրություն, որ մարդ սիրում է, կյանքի ամեն դժվարություններ հաղթահարում է, ամեն դժվարություններ, նույնիսկ այնպիսի դժվարություններ, որ հետագայում ասում եմ, միթե հնարավոր է, համակուրսացի եմ եղել, այո, Վերդյան Լյուվայի հետ համակուրսացի ենք եղել, ինձ դպրոցում, ինստիտուտում ծամով աղջիկ էին ասում, հա, ամուսնա հենց առաջի հենց բուրսից ինքը սիրահետում էր ինձ, նստալու ժամանակ ոչ մեկը մոտս չէր նստում, հա, ոչ մեկը մոտս չէր նստում, ինքն էր ասել, որ ոչ մեկ ես պիտի իրամ, ինքը ուշացած մտնում էր, եմ մտնում, այո, իրոք որ, մենք ընտանիքում այնքան համերաշխ ենք եղել, 15 տարի մենք երեխա չենք ունեցել, ահա այդ սերն է մեզ պահել, վար ապացույցը, մեր սիրո վար ապացույցը, և միշտ իրար ձերքից բռնած, ինչքան էլ մենք ինչ էլ ուզում էլ լինի, մենք ոչ մի անգամ պակասություն չենք զգացել, ասենք ում որ լինի, հետո 15 տարուց հետո, այդ սերը ինչ է համար եմ ասում, 15 տարի մենք երեխա չենք ունեցել, բայց մենք, և շատ դեպքում ասում են, ես ասում են, երեխան է ընտանիքի ամրությունը, և ես դա չեմ ընդունում, ընտանիք չկա, որ 4-5 երեխան թողած Ռուսաստաններում կամ բաժանվում են, այո, ցավոք, ցավոք, բազմից շատ-շատ օրինակներ կան, շրջապատը մանամարդ հիմայի ժամանակահատվածում, իրոք 15 տարուց հետո մենք ունեցանք իմ մինուճար աղջիկը, այո, ինչի, թե սիրո վար ապացույցը, մեր սիրո վար ապացույցը, իրոք որ սերը ամեն ինչ, կյանքը կփրկի, ամեն ինչ, մենք ես սիրով եմ ամուսնացել և պահիտակ, որ ասում են սերը սուտ, ասում եմ նման բան մի ասեք, իրոք, սերը կա ու այդ սերը միշտ կլինի, կյանքի նկատմամբ հավատը ճիշտ չի, որ պիտի կորցնել, պահիտակ իմ մոտ դեպքեր է եղել, երբ որ ամուսնուս կորցնելուց հետո ես այդ պահը իմացա, հասկա, այդ ապրումները ունեցա, այդ զգացմունք ունեցա, բայց իմ մեջ դա տևեց կարճ, քանի որ ես աղջիկ ունեի, երեխա ունեի, քանի որ իր ապագան իմ ձեռքերում էր, այո, և կարծես իմ երեխայի, իմ երեխան ինձ հույս տվեց, այո, այդ պահն եմ ունեցել, բայց կարողացել եմ հաղթահարել, կյանքում պահեր է լինում, որ զուգադիպություն ավելի ճիշտ, զուգադիպության պահեր, որ ստիպված ես հավատալ ճակատագրին, ստիպված ես հավատալ Աստծուն, ճիշտը, բայց ես միշտ ասում եմ, ես միշտ աստվածավախ եմ, մի բան անելուց, մի խոսք ասելուց, ես միշտ իմանում եմ, որ թեկուս կարող է հավատամ, աթեիստական ոգով ենք դասիրակվել մեր ժամանակներում, այո, հակաաթեիստական այդ բաները, բայց և միշտ ես ինչ պատասխանատու եմ զգում, Աստծոդ եմ, որ պիտի պատասխան տա։ Եմ մարդիկ, ովքեր հիշաչար են լինում, վատություն վատությունով, տարիներ շահունակ ոխը, ոխը ամենավատ բանն է, ներսում քեզ կուտի, ոխը նույնիսկ կարող եմ, քո ներսը քեզ քայքայի, ինչու։
17 տարի որ գյուղում ապրում եմ։ Մանավանդ այն որ ասում եմ հայրենի հողի կանչով ես եկա իմ Ղարաբաղ։ Այդ գիշեր, ամբողջ գիշեր, որ միանգամից եկանք, մութ էր։ Ասված ես ինչ տեղը, որտեղ եմ մտել, ինչ եմ արել, ամբողջ գիշեր լացում էի։ Առավոտ ժամը 6-ին, որ վերկացա, նոյեմբերի 3-ն, ես դա չեմ մոռանա։ Կաղնեցի պատշկամբում, այդ օդը, որ խփեց, կարծես այդ իմ մանկությունս, իմ այն ամեն ինչս, որ ոնց որ ես այդ պայն իմ մեջ մտա, որ ես պիտի ապրեմ, մանավանդ Ղարաբաղում, շատ դեպքում ասում են, քուրս ասում, պիտի տեղափոխվեմ, բան, ասում ենք Ղարաբաղից կտրվողը չի, իրոք, որ ես արմատներով ես կապված եմ գյուղի հետ, ինչու չէ, ես օրինակ հաճույք եմ ստանում իմ տնտեսությունից, հաճույք եմ ստանում, գուցե իմ տարիքն է, որ ինձ քաղաք չի ձգում, հնարավոր է դա, հիմա քաղաքը ձգում է երիտասարդերին, բայց դա էլ նշանակություն չունի, դա էլի բնավորություն է, ինչ էլ ուզում է լինի, միևնույն է, ես իմ Ղարաբաղում, իմ Ղարաբաղը չեմ կարա թողնել, որովհետև ես գիտեմ, ինչպես է ձեռք բերվել այս հողի հաղթանակները, ուստի որպես մանկավարժ, որպես հայ, որպես կին, որպես մայր, ես միշտ իմ սաներին, վերջի զանգիները միշտ կոչ եմ արել, երբեք չլքել մեր արցախացած Ղարաբաղը, այո, և բախտ որոնել օտարի ափերում, որևէտև օտարը մեզ չի տա այն, ինչ տալիս է մեր չքնաղ երկրամասը, երկնակամարը, նրա մաքուր լեռնային ջինջ օդը ու սուրբ հողն ու ջուրը։ Ղարաբաղը իմ սրտի մեջ, իսկ ես սրտում Ղարաբաղի, կարոտել ենք իրար այնպես, ես Ղարաբաղը իմ սրտի մեջ, իսկ ես սրտում Ղարաբաղի։ Օտար ափերում ապրող բոլոր ղարաբաղցիներին կոչ կանեմ, հայերին, թող վերադառնան իրենց երկիր, ամեն մեկը մի ծառ դնի, նույնիսկ Մուշից, Սասունից մենք ծառեր բերենք և աճեցնենք մեր երկրում։